Արենիում զարգանում է ոչ միայն գինեգործությունն ու ագրոտուրիզմը, այլև մասնակցային կառավարման մոտեցումը։ Տեղական իշխանությունը համայնքի զարգացման ծրագրերը քննարկում և հաստատում է բնակիչների մասնակցությամբ։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի համայնքի ղեկավարները հանուն տնտեսական զարգացման նախաձեռնությամբ ներդրված այս մոդելը դարձել է օրինակ մյուս համայնքների համար։ Արենի համայնքի հետ մեր գործակցությունը ցույց է տալիս, թե ինչպես է ՄԱԿ-ի զարգացման ծրագիրն օգնում բնակավայրերին դառնալ ավելի դիմակայուն։ 2021-ին ՄԱԶԾ-ն Եվրամիության աջակցությամբ ներկայացրեց պորտֆելային մոտեցումը բարդ խնդիրների լուծման համար։ Արենին առաջինն էր, որ այն հաջողությամբ կիրառեց։ Հիմա Արենին իր փորձը փոխանցում է ծրագրին նոր ընտրված Ապարան, Գորիս և Նոյեմբերյան համայնքներին։ Սա միակ մոդելը չէ, որ Արենիում ներդրվել է ՄԱԶԾ աջակցությամբ։ Համայնքի ղեկավարի խոսքով գործարկվել են արտադրամասեր, գաստրոբակեր, սոցիալական ու կրթական կենտրոններ, կազմակերպվել են նոր փառատոններ, մշակվել են զբոսաշրջային երթուղիներ, որոնք արդեն ներառվել են տուր փաթեթներում։ Ստեղծվել են կանանց և երիտասարդների խորհրդակցական խմբեր, որոնցում իրականացվող կրթական ծրագրերը դարձել են համայնքի զարգացման կարևոր ուղղություններից։ Վերանորոգվել և կահավորվել են Արենի միջնակարգ դպրոցի, Խաչիկ բնակավայրի դպրոցի ճաշարանները, վերանորոգվել և կահավորվել է Արենիի գրադարանը։ Արփի բնակավայրում տեղադրվել է ժամանակակից ջերմատուն, տրամադրվել են սարքավորումներ, 10 էլեկտրական հովիվներ, տրամադրվել է չիր պատրաստելու 1045 ցանց և 458 մեղվափեթակ։ Արենին նաև կանաչ էներգիա և կայուն կառավարման օրինակ է։ Արենի բնակավայրում մանկական զարգացման կենտրոնի տանիքին տեղադրվել է 22 կիլովատ հզորությամբ արևային ֆոտովոլտային կայան։ Ինչպես նաև Արենի բնակավայրում և միջպետական մայրուղու Արենի-Չիվա 1,5 կիլոմետր հատվածում տեղադրվել են արևային էներգիայով աշխատող փողոցային լուսավորության համակարգեր։ Տեղադրվել են 264 LED լուսատուներ։ Արսեն Խաչատրյանի խոսքով վերջին տարիներին ՄԱԿ-ի զարգացման ծրագրի նախաձեռնությունները, ներառյալ այս ծրագիրը, տեսանելի փոփոխություններ են բերել համայնքում, աշխուժացնելով տնտեսությունը, զարգացնելով հյուրընկալությունը։ Արդյունքը տեսնում են թե բնակիչները, թե ամբողջ տարածաշրջանը, հետևաբար դրանք պետք է շարունակական լինեն։ Արենի համայնքը մարզի այն բացառիկ համայնքներից մեկն է, որ ակտիվորեն ներգրավում է ծրագրերի և կազմանը և իրականացմանը։ Դե իսկ միջոցառման ավարտին Արենի եկած հյուրերին սպասում էին տեղական ուտեստներով առատ սեղաններն ու ավանդական երգն ու պարը։ Ծաղկանուշ Միրզոյան, Լիպարիտ Ասատրյան, Լուրեր։